Եկին Խամոյան, Արադ Միրզոյանին չեք կարում գտնեք, շենքն էլ չեք կարում գտնեք արտաքին գործերի նախարարության։ Կարող եմ տեղը ցույց տալ, կարող եմ վարորդել տրամադրեմ, ձեզ տեղափոխեն արտաքին գործերի նախարարություն, որտեղ արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը ձեզ առաջարկել է գալ և ծանոթանալ այդ ձեր նշված փաստաթղթի հետ։ Ինչ վերաբերում է մնացածին, ասում եք, որ ավելի կարևոր հարց չկա, միշտ էլ ավելի կարևոր հարցեր կան, մեր պատմության առաջի օրվանից մենք անվտանգության խնդիր ենք ունեցել։ Սեպտեմբերի 27-ից ESCOM պատերազմի հավանականությունը միշտ գրեթե նույնն է եղել, այսինքն շատ բարձր է եղել։ Իսկ ինչ եք արել դուք, ինչ օրենսդրական նախաձեռնություններ եք ներկայացրել, ճիշտ է ասում պարոն Ռուբինյանը, դուք հիմա ինչ-որ ալտերնատիվ օրենսդրական նախաձեռնություն ունեք, որը որ մենք մերժել ենք և տիմ օրենք ենք բերել, լավ, մեկ այլ բան, այսինքն աստված մի արասի, եթե պատերազմ ասկսում, Վանաձորում պետք է տիմ չլինի, կամ որևիցե համայնքում պետքա տեղական ինքնակառավարման մարմին չլինի, բա պաշտպանությունը ոնց են կազմակերպելու, ենթադրյալ։ Ձեր օրակարգը հետևյալն է, Ռոբերտ Քոչարյանի դատավարությունը, ստեղ ոնց կարողանաք քաղաքական շահարկում անեք, և զուգորդված խոսակցություն Ադրբեջանի ռազմական գործողությունների հետ։ Կարողա տենց չի, տենց է։ Ընդդիմադիր թևի գերակշիռ մասի խոսքը, ինչ որ զուգադիպությամբ համընկնում է ադրբեջանական բանակի գործողությունների հետ։ Պատգամավորների մեծ մասը չէ, կարող եմ ասել մի քանի հոգուց բացի, օրենսդրական նախաձեռնություն չեն ցուցաբերում, կարող է սենյակներն էլ պետք չի ձեզ ազգային ժողովում, կարող է սենյակները ավելի լավ նպատակի տրամադրենք։ Այսինչ տրամաբանության մեջ եք մտնում։ Միշտ էլ անվտանգության հարցը, քանի դեռ լուծված չի, լինելու է առաջնային, բայց դա չի նշանակում, որ պետությունը չպետք է գործի։ Անգլացի պատգամավորների հետ 3 րոպեից հանդիպում կա, եկեք ասեք, դիվանագետ աստի սխալմամբ ներողություն, պատգամավորներ, եկեք, ինչի՞ չեք գալիս, եկեք հարցերը բարձրացրեք, բդրայինս կարևոր խնդիր կա, ի՞նչ եք անելու 3 րոպե հետո, ստեղ այս անկարևոր հարցի քննարկման ժամանակ։ Երկակի ստանդարտները, ժողովուրդն էլ այդ ամեն ինչը տենում է, դրա համար ճիշտ գնահատականը տալիս է, դրա համար երբ որ զավթում են, ես խոսեմ այնքան, որքան, որ ճիշտ է, երբ որ զավթում են, պետք է մարդկանց հետ ընենց հարաբերություններ, ընենց քաղաքականություն կառուցել, որ հնարավորություն ունենալ մասնակցել, օրինակ, դիմ ընտրություններ։ Շնորհակալություն։